կենտրոնացնենք։ Մենք պետք է հասկանանք, որ սա իսկապես շատ ճակատագրական պահ է եւ որևէ մեկը, մեզնից որևէ մեկը, բացարձակապես որևէ մեկը չի կարող հույս ունենալ, որ այ երևի կգտնվեն ուժեր Հայաստանի ներսում, Սփյուռքում եւ այլն, որոնք այս հարցը կլուծեն։ Այս հարցի լուծման մի տարբերակ կա, որ հայ ժողովրդի յուրաքանչյուր ներկայացուցիչ այս օրակարգին նվիրված լինի նույնպես եւ նույնչափ, ինչքան որ նվիրված կանգնած են այն զինվորները, որոնք իրենց դիրքը թեկուզ կյանքի գնով չեն լքում։ Մենք պետք է այսօր շատ է խոսվում առաջնագծում տեղի ունեցողի մասին, մենք պետք է արձանագրենք, որ մենք առյուծի նման տղերք ունենք, առյուծի նման, որոնք բառիս բուն իմաստով առյուծի նման կռվում են։ Եվ մենք նրանց պետք է պատշաճ գնահատանքի արժանացնենք։ Բայց մենք պետք է իմանանք նաև, որ ընդ որում սա նորություն չի, ես համացանցում տեսա Վազգեն Սարգսյանի ելույթը 90-ականներին, երբ որ նա խոսում էր մարտի դաշտից փախածների մասին։ Այսօր էլ մենք ունենք այդպիսի երևույթ եւ կա, իհարկե պատերազմում փլավ չեն բաժանում։ Իհարկե պատերազմը որոշակի իր հետ բերում է նաև քաոսային իրավիճակներ, բերում է խառնաշփոթ եւ այլն եւ այդպես շարունակ։ Մեր հանրության մեջ պետքա լինի այդ տրամադրությունը, որ որևէ պատճառաբանության մարտի դաշտից փախածը պետքա արժանանա հանրային ամենասուրբ պարսավանքի, որևէ պատճառ կարող են բերել, որևէ պատճառ։ Բայց եթե մենք այս օրակարգի առաջ ենք կանգնած, պետքա մենք այս հարցի շուրջ համազգային կոնսենսուս ունենանք։ Բոլոր այն մարդիկ, ովքեր որևէ պատճառով լքել են իրենց վստահված պոստը, տեղը, դիրքը, այդ մարդիկ պիտի իմանան, որ իրենք արժանանալու են հանրային պարսավանքի եւ որևէ պատճառաբանություն դրա համար չի ընդունվելու։ Եվ ելի եմ ասում, մենք բոլորս պետքա պատրաստ լինենք կանգնել, ինչը չի նշանակում, որ մենք չպետք է պատրաստ լինենք փոխզիջման։ Ընդհակառակը, որպեսզի այսօր մենք փոխզիջումային լուծման հասնելու հնարավորություն ունենանք, մենք պետքա կանգնենք, որովհետև ասում եմ Ադրբեջանը ուզում է համաձայնել միայն Ղարաբաղի կապիտուլյացիային բառից բուն իմաստով եւ հայտարարում է, որ այս ճանապարհին գնալու է մինչեւ վերջ։ Հստակ է հայտարարում, որպեսզի մենք հնարավոր դարձնենք փոխզիջումը, որպեսզի հնարավոր դարձնենք կառուցողական խոսակցությունը, մենք պետքա կանգնենք։ Շատ դժվար է, շատ ծանր է։ Սրա համար ելի եմ ասում, մեզնից յուրաքանչյուրը պետք է իմանա, որ չկա ուրիշ մեկը, որ գնալու է այդ հարցը լուծի։ Ամեն մեկս, եթե մենք ազգովի Հայաստանում, Սփյուռքում, ամենուր կին տղամարդ կանգնեցինք, մենք Ադրբեջանի հետ կարողանանք կառուցողական երկխոսություն ծավալել։ Չկանգնեցինք, ուրեմն փախնելու տեղ էլ չի լինելու։ Սա է ամենակարևորը, որովհետև ասում եմ, մենք մեր ըստ էության մեր շահերի եզրագծին ենք գտնվում։ Ու կամ ասենք ենթադրենք, դուք պատկերացնում եք ինչա տեղի ունենում, ազգային անվտանգության ծառայությունը հաղորդագրություն տարածել է, հույս ունեմ դուք կարդացել եք, որ բժիշկը եւ քաղաքացին իրար հետ համաձայնության են գալիս, որպեսզի
գրեն, որ կորոնավիրուսով հիվանդ է կամ չգիտեմ ինչով հիվանդ է, որպեսզի զորահավաքից խուսափի որևէ մեկը։ Հասկանում եք, միջև մեր հանրության մեջ այս դեպքի շուրջ չի ձևավորվել հստակ անառարկելի, դատապարտելի, որ այդ մարդը հետո ամաչի ուղղակի փողոց դուրս գա։ Այստեղ է խնդիրների խնդրեմը։ Իհարկե կարող են պատճառաբանություն բերել։ Այ հիմա մեկը էկրանին նստած ինձ օրինակ կարող ասի, ինչ կաբինետում նստել ես, դու գնա առաջնագից։ Այլի գնամ առաջնագից։ Ինչ որ մեկը այստեղ պետքա նստի։ Եթե պահանջն նա, որ ես այդտեղից գնամ, եթե իմանամ, որ դա է ժողովրդի ուզածը, ես դա էլ կանեմ։ Ես ասել եմ ազգային ժողովի ամբիոնից։ Ես պատրաստ եմ հանուն մեր հայրենիքի զոհվելու, բայց այստեղ պետքա լինի, կարող է ասի, որ ենթադրեն գլխավոր շտաբի պետը թող գնա կամ պաշտպանության բանակի հրամանատարը թող գնա կռվի։ Հա շատ լավ, բայց ինչ որ մեկը պետքա լինի, չէ՞ պաշտպանության բանակի հրամանատար։ Այսինքն այս միտումը ո՞նց է այսօր Հայաստանում, ես դա չեմ հասկանում։ Եթե հիմա այսօր քարտեզ նաև հրապարակվեց, ինչ որ ռազմական եւ այլ անհաջողությունների մասին խոսում ենք, այդ անհաջողությունների հիմքը պետքա փնտրենք այստեղ, որ այսօր հենց հիմա այսօրվա Հայաստանում կա բժիշկ եւ կա քաղաքացի, ովքեր իրար հետ համաձայնության են գալիս, որ կեղծ տեղեկանք տան, թե իբր կորոնավիրուսա կամ չգիտեմ ինչ, որ դուք պատկերացնում եք, այդ մի դեպքն է բացահայտվել, ինչքան դեպք կա այդպիսի։ Իսկ այսպիսի դեպքերի արդյունքում բաց է մնում մեր զինվորների թիկունքը։ Բաց է մնում մեր հատկապես այն զինվորների թիկունքը, ովքեր հերոսի նման կռվում են։ Մենք այդ մարդկանց դավաճանում ենք, այս է դավաճանությունը։ Ասում են դավաճաններ չփնտրենք, բայց այն ինչ տեղի է ունենում դավաճանությունը, որովհետև կարող է այդ մի կեղծ տեղեկանքով մարդը պիտի կարող է զինվորին հաց հասցներ, կարող է փամփուշտ հասցներ, կարող է մեջ կպահեր, բայց դա տեղի չի ունեցել։ Այստեղ է պետք փնտրել մեր խնդիրները։ Մենք կարողանում ենք արագ փոփոխությունը մեր մեջ անել, թե չենք կարողանում։ Եթե կարողանում ենք, մենք կգտնենք այդ ռեսուրսները։ Եթե չենք կարողանում, մենք մեզին չենք դատապարտում։ Էս է հարցը։ Մենք իհարկե կշարունակենք աշխատել, մենք իհարկե կլինենք մաքսիմալ ճկուն։ Բայց մեզ պետք է, որպեսզի մենք, ելի եմ ասում, հիմա մեր ճանապարհն ինչ է։ Որտեվ անընդհատ Ադրբեջանն է երևի զարմանում է, որ այսքան ամբողջ աշխարհից զենք ենք բերում, ամբողջ զենքը թափում ենք Արցախի գլխին, մոջահեդներով, էլ տարբեր երկրների հատուկ նշանակության ջոկատայիններով եւ այլնով, այս ո՞նց է որ մինչեւ հիմա չեն հանձնվում։ Ո՞նց է որ չեն հանձնվում։ Մենք պետք է ասենք, որ մենք չենք հանձնվել։ Այդ պետք է ասենք, ժողովուրդ ջան, բայց դա պետք է լինի ոչ միայն Facebook-ի լայք աջակցության խոսքեր, այլ պետք է չլինի այդ երևույթը, որ Հայաստանում պետք է չլինի բժիշկ, որ պատրաստ լինի թեկուզ իր ամենահարազատին, իր որդուն տալ տեղեկանք, որ ինքը կորոնավիրուսով հիվանդ է, եւ չպիտի լինի մարդ, որ ձեռը պարզի, որ այդ տեղեկանքը վերցնի։ Պետք է այդ սիրավիճակը պետք է մարդու համար ավելի ծանր լինի, քան զոհվելը, քան հայրենիքի համար զոհվելը։ Այստեղ է խնդրեմը։ Եվ իմ առաջարկը է դա, եկեք էլի եմ ասում, մենք կաշխատենք, որպեսզի լինենք մաքսիմալ ճկուն։ Եվ կլինենք ճկուն, եւ կաշխատենք, եւ հիմա կլսենք, թե կփորձենք հասկանալ, թե Միացյալ Նահանգները իրենց առաջարկին դրժման համար ում են մեղադրում, ինչպես են արձագանքում եւ ինչ են պատրաստ անել որպես արձագանք եւ ընդհանրապես ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրները։ Բայց ելի ես իմ աչքի առաջ գալիս են պատկերներ։
կամ տեսարան, թե որ պարագայում է, որ մենք մեր խնդիրը կարող ենք լուծել։ Այ որ այդ բժիշկը եւ այդ քաղաքացին, կներեք, այտենց բժիշկ շատ ասցի, միայն բժիշկները կասեն, մեր այսքան աշխատանք չեն գնահատում, մեզ արգահատանքի դիմեցին։ Ամենևին ես ուզում եմ գլուխ խոնարհել մեր այն բժիշկների առաջ, ովքեր այսօր երկու ճակատով են պայքարում, 3 նույնիսկ։ Մի ճակատը կորոնավիրուսը, մի ճակատը վիրավորները եւ երրորդ ճակատն է այնուամենայնիվ ցավոք սովորական հիվանդությունները հիմա չեն գնացել արձակուրդի։ Խոնարհվում եմ բոլոր բժիշկների առաջ։ Հանկարծ խնդրում եմ մասնագիտության եւ համքարության դեմ ասված որևէ բան չընկալել։ Ամենևին այդպես չի։ Եվ ես ուզում եի, որ պատկերը ամբողջական լինի եւ հույս ունեմ, որ նաեւ այս թեմայի շուրջ մենք կքննարկենք, մենք պետքա սա լինի, այսօր տպավորություն է, որ Արցախում պատերազմ է եւ իսկ Հայաստանում շատ չէ, տեղ-տեղ։ Այսօր ամբողջ պետությունը, բոլոր քաղաքացիները պետքա այս ռեժիմի մեջ լինեն։ Այսօր պետքա զինկոմիսարիատների առաջ տեղ չլինի, հերթեր գոյացած լինեն դիմակներով։ Շատ լավ է, կամավորագրումը գնում է, շնորհակալ եմ բոլոր այն քաղաքացիներին, ովքեր արձագանքել են, բայց ես ուրիշ բան եմ ասում եմ, որ պետքա տեղ չլինի, հերթեր պետքա լինեն, ընդ որում 24 ժամ։ 24 ժամ պետքա հերթեր լինեն եւ մարդիկ պետքա գնան մարտական պատրաստություն անցնելու եւ պետքա պատրաստ լինեն պաշտպանության բանակի հրամանատարի ցանկացած հրաման կատարելու։ Որովհետեւ մենք ճակատագիր ենք։ Այսօր մեր ժողովրդի ճակատագիրն է որոշվում։ Եվ չկա ճակատագրի լուծման ավելի լավ տարբերակ, քան ճակատագրի ղեկը սեփական ձեռքերը վերցնել, ինչը չի նշանակում, թե մենք այդպես կարծր։ Օրինակ Ադրբեջանն ուզում է Ղարաբաղի կապիտուլյացիան, բայց Ղարաբաղը չի ուզում Ադրբեջանի կապիտուլյացիան։ Չի ուզում։ Այսինքն այդպիսի խնդիր